Փորձում ենք նորից ոտքի կանգնել, նորից շարունակել մեր կյանքը։ Տեղանությունը չէ տա համար այս կասի շատ վատ եմ հարմարվում։ Ճար չկա ուրիշ, պիտի հարմարվեք։ Այստեղ գալուց հետո բավականին լուրջ խնդիրների են բախվել աշխատանք փնտրելու առումով։ Շկալում ինձ ընկերներ ունի, ինձ այդ շկալում ուժը լավ է։ Դե որ Արցախից եք, չեմ տալիս, ինչու, չպիտի այսպես լինի։ 2023-ի սեպտեմբերի 19-ից հետո բռնի տեղահանվել ու Հայաստանում է հաստատվել շուրջ 115,000 արցախցի։ Նրանցից շատերն ամիսներ շարունակ բազմաթիվ դժվարությունների միջով են անցել, բախվել տարբեր խնդիրների։ Իմ հնգերը ստացել են պենսիա, բայց ես իմը ստացում չի չոտա։ Ես պասպորտը ոչ մի գործակ չեմ կարմանեմ։ Այլ գործի տեղից ասնեն, որ հաշվարված չես դուրսի։ Տվյալ սոցիալական ծրագրից չօգտվողների քանակը մեր ընտանիքում բոլորս միասին կազմեք 14 հոգի։ Հլա չկա այդ սերտիֆիկատը, բայց տան վարձերը կտրեն, արդեն 2 ամիս է մեկ չենք օգտվում բնակ վարձերից։ Խնդիրներ խնդիրների հետևից։ Տեղահանությունից 1 տարի անց արցախցիների մի մասն ի վերջո կարողացել է հարմարվել նոր միջավայրին, աշխատանք գտնել, սեփական բիզնեսը դնել։ Մի մասն էլ առ այսօր չի կարողանում հարմարվել։ Լիդիա Ավանեսյանի ընտանիքը, որին դեռ 1 տարի առաջ էինք նկարահանել Հանքավանի իրենց ժամանակավոր կացարանում, արդեն 7 ամիս է Էջմիածնում է բնակվում։ Հարմարվել են թե տեղանքին, թե նոր կյանքին։ Երեխեքը բոլորը խմբակ են գնում, խմբակ են հաճախում, մեծ հաճույքով։ Մի քիչ դժվար հարմարվեցին, հատկապես մեծ աղջիկս շատ դժվար դպրոցում հարմարվեց։ Երևի մի երկու շաբաթ նենց մի կերպ էր գնում դպրոց, չէր ուզում, նույնիսկ սկզբից խնդրում էր, որ դու էլ ինձ հետ արի, դասերի ժամանակ հետս նստի։ Դե բայց էլի փառք Աստծո, շատ լավ դասվարը, շատ լավ ուսուցչուին, թե երեխաները, թե ծնողները, բոլորը շատ նենց բարի, շատ լավ մեր երեխեքին ընդունեցին, շատ։ Ու մի օր աղջիկս եկավ, ասում է՝ «Մամ, գիտես, ասում է, ես արդեն դպրոցում դասարանում ինձ նենց եմ զգում, ինչպես նորագյուղում եմ դպրոցում», ասում է՝ «Գարիկ, այսինքն, ասում է, արդեն երեխեքի հետ խաղում եմ, դուրս եմ գալիս ասում է՝ դասամիջոցի ժամանակ վազվզում եմ իրանց հետ, արդեն իմ համար ընկերներ եմ գտել»։ Ու շատ ուրախ է ես այդ փաստին, որ երեխեք արդեն հարմարվում են։ Մի քանի օր մենակ մի հատ խոխն է դու միաշում պելիս, Արցախց է, տավա ինքը քեցալա, մեր շկոլան սկսում են մեր դասանցի խոխարցնել է խաղնելը։ Այստեղ ապրում են 11 հոգով։ Ընտանիքում գրեթե բոլորը ժամանակի ընթացքում աշխատանք են գտել, ինչն ավելի շատ է օգնել նոր միջավայրին հարմարվելուն։ Առաջինը Կիսրայրս աշխատանք գտավ, պահակա աշխատում Կիսրայրս, հետո ամուսինս միաժամանակ տաքսի էր քշում, հետո մտավ մագազալացկայան, աշխատանքի մտավ, հիմա այնտեղ աշխատում։ Կիսուրս նորամտել աշխատանքի մանկապարտեզում որպես խոհարար, ես գնացի այդ Կարուձևի դասընթացներին, հետո ինձ օգնեցին, ես վերցրեցի Կարի մեքենա, ու այս տանը, որտեղ մենք հիմա բնակվում ենք, կար մի հատ առանձին սենյակ, որտեղ հնարավորություն կար առանձին աշխատելու, վերցրեցի մեքենան ու սկսեցի զբաղվել իմ սենց ասած շատ սիրելի գործով։ Միացինը մի քանի տարի առաջ եկել ենք, հավանեցինք էլի, միանգամից եկանք Էջմիածին, Հանքավանից տեղափոխվեցինք ուղիղ Էջմիածին, որտեղ էստեղ լավ է էլի, մի քիչ Ստեփանակերտի նման իմ կարծիքով։ Շատ արցախցիներ կան Էջմիածնում, շատ, ու արդեն նույնիսկ խանութներ կան, որ արցախցիներն են աշխատում այդ խանութներում, իրանց սեփական խանութներն է։ Տունն էլ կարևորը ընդարձակ է ու նման է նորայգյուղի իրենց տանը, նաև հավեր են պահում այստեղ ու վաճառում խանութներին։ Միևնույն ժամանակ կան մի շարք ընտանիքներ, որոնք չեն կարողանում հարմարվել, աշխատանք գտնել։ Արցախից տեղահանված Վարսիկ Հարությունյանի ընտանիքը տեղահանվելուց հետո արդեն 4-րդ տանն է ապրում։ Երեխաներն էլ ստիպված մի քանի անգամ իրենց դպրոցն են փոխել տեղափոխությունների պատճառով։
Պաճառները շատ էին, մի օրինակ միտեղ չէր համապատասխանում տան տիրոջ ներկայացրածը իրականության հետ, երբ արդեն մուտ գործեցինք այնտեղ, պարզվեց, որ տան հարմարությունները, կոմունալ պայմանները, մյուս կողմից նաև արդեն օրինակ Դավթաշենում կարող եմ նշել, այնտեղ տան վարձն էր շատ բարձր եւ իհայտ եկան նաև ձմռանամիսներն էին, իհայտ եկան նաև այդ կոմունալ վճարները։ Աշխատանքի հարցում եւս խնդիրներ ունեն։ Ընտանիքում դեռ հիմնական աշխատանք ոչ ոք չունի։ Վարսիկն Արցախում 14 տարի լրագրող է աշխատել, բայց այստեղ դեռ հիմնական աշխատանք չունի։ Արցախի իր գործարար Արցախ հաղորդումն է փորձում այստեղ շարունակել։ YouTube-յան եւ Facebook-յան ալիքներում ես բացեցի իմ էջը, հովանավորի միջոցով սկսեցի պատմել արցախցիների գործարար կյանքի մասին։ Նրանց գործունեությանն էի անդրադառնում, ցավոք հովանավորը մի 4-5 ամիս հովանավորելուց հետո արդեն դադարեց եւ այս պահին ես եւս փնտրտուկների մեջ եմ։ Ընտանիքի մեծերը եւս դժվար են հարմարվում։ Ինչպես հարմարվեմ, երբ հեռախոսով խոսում եք, ասում ենք ուզում ենք տուն վարձենք, ասմա քանի հոգի եք, ասմա 6, ասմա 5-ով եկեք։ Հետո էլ ասում Արցախից եք, դե որ Արցախից եք չեմ տալիս, ինչու, չպիտի այսպես լինի։ Ցավոք սրտի նկատում եմ, թեպետ պիտի խոսեմ նաև այն լավ մարդկանց մասին, ովքեր իմանալով, որ Արցախից ենք, գիրկ եմ բացում։ Տեղանությունից հետո համարյանից կասի շատ վատ եմ հարմարվում, առաջինը, որ աշխատանք չկա ինձ համար, ճիշտ է, ես ցուցակարող եմ, բայց հարցուկս չեմ կարող մնա, ուզեիք աշխատեի, շեպտին 5 օրը աշխատանք եմ գնալուց կյալուց բան։ Հայատն է, դուրս գալիս մեր հայատն փոքրիկ այգի է, ծառեր էր կա մեջը, այնպես պամիդորը, խիապենը, վարունգը, ամեն ինչ վարում էինք, կանաչը, համարյա այդպես պարորդի ժամանակ չի լինի, Իմ ծանոթներն էլ ցավոք սրտի չեն հարմարվել այստեղ եւ բավականին շատ մեծ թվով մարդիկ կան իմ ծանոթների շարքում, ովքեր լքել են Հայաստանը եւ այս պահին Ռուսաստանի Դաշնությունում են։ Իհարկե ես դա ցավով եմ նշում, բայց ամեն դեպքում նրանք չկարողացան իրենց այստեղ տեսնել։ 2024 թվականի հուլիսի 1-ի դրությամբ Հայաստանից հեռացել եւ չի վերադարձել 11351 արցախցի։ Նրանցից շատերն այստեղ աշխատանք չեն կարողացել գտնել ու ստիպված հեռացել են։ Որոշներն էլ հեռացել ու վերադարձել են, որովհետեւ արտերկրում չեն կարողացել հարմարվել։ Այս մեկ տարվա ընթացքում մեր այցելած ընտանիքներից շատերը, անկախ նրանից ինչպես են հարմարվում, ինչ խնդիրների են առնչվում, իրենց ապագան մայր հայրենիքում էին միայն տեսնում։ Իմ վերջին կետը Հայաստանում է, ես Հայաստանից այն կողմ կյանք չեմ պատկերացնում ոչ իմ, ոչ էլ իմ երեխաների համար։ Հարգավերա, առաջի շեր գործարած, ճաշտ չկա, նույս պիտի ստեղծինք։ Որստեղ ուզում ենք այլ մնալու ենք, ուրիշ տարբերակ չկա։ Բայց չէ, չենք կարա ուրիշ տեղ ապրենք, ասինք պիտի մնանք Հայաստանում, սպասումով, որ պիտի գնանք Ղարաբաղ, ավելի կարճ լինի։